Մի անգամ հայրը իր տղայի հետ ճանապարհորդում էր քաղաքի փողոցներով։ Հայրը ավանակի վրա էր, իսկ տղան դիմացից էր գնում։ Նրանց նկատեց մի անցորդ ու ասաց. «Խեղճ երեխա, նրա փոքրիկ ոտքերը մի կերպ են հասցնում ավանակի ետևից. Ինչպես ես դու կարողանում նման կերպ վարվել, երբ տեսնում ես, որ երեխան ամբողջովին ուժասպառ է եղել»։ Հայրը սրտին մոտ ընդունեց այդ մարդու խոսքերը ու ասաց տղային, որպիսի նա նստի ավանակի վրա։ Քիչ անց հանդիպեց նրանց մեկ այլ անցորդ ու ասաց. «Ինչ ամոթ է, երեխան նստած է ավանակի վրա, իսկ նրա խեղճ տարեց հայրը ոտքով է գնում»։ Տղան շատ վիրավորվեց այդ խոսքերից ու խնդրեց հայրիկին, որպիսի նա նստի ավանակի վրա իր ետևում։ «Մարդիկ, տեսել եք դուք այսպիսի բան»,  ասաց Միկին. «Նման կերպ տանջել կենդանուն, խեղճ կենդանին ամբողջովին հալումաշ է եղել, իսկ երկու երիտասարդ անգործներ նստած են նրա վրա այնպես, կարծես բազմոցին են նստել»։ «Է, խեղճ կենդանի արարած»։ Հայրն ու տղան սրտին մոտ ընդունեցին կնոջ խոսքերը ու ամոթից իջան ավանակի վրայից։ Նրանք չէին հասցրել մի քանի քայլ անել, նրանց հանդիպեց մեկ այլ մարդ։ Նա ծիծաղում էր ու ասում. «Ինչ է, ձեր ավանակը ոչ մի հոգու չի տալիս»։ «Նա անգամ որևէ մեկին ձեզանից իր վրա չի տանում»։ Հայրը դրեց տղայի ուսին իր ձեռքը ու ասաց. «Ինչ էլ որ մենք չանենք, անպայման կգտնվի մեկով, մեզ հետ համաձայն չի լինի»։ «Ես կարծում եմ, որ մենք ինքներս պետք է որոշենք, թե ինչպես ճանապարհորդենք»։